Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, պարոն Թաթուլյան, այսօր քննարկում ենք ձեր տարեկան զեկույցը, որը որ բնականաբար կարող եմ ասել միայն գովասանքի արժանի գործունեության ամփոփիչ ակտ է. Այն աշխատանքը, որ դուք եք իրականացնում, ես որպես սահմանամերձ դարձած մարզի ներկայացուցիչ կարող եմ ասել, որ իսկապես բարձր գնահատանքի է կարժանի։ Այն ժամանակ, երբ որ մեր սահմաններին մնացել էին միայն մի քանի մարդիկ և ադրբեջանական զինուժներ GPS-ով որոշում սահմանային հատվածները և տեղակայվում էր, միակ պաշտոնական ներկայացուցիչ Հայաստանի Հանրապետության անունից դուք եք եղել քաղաքացիների կողքին և մենք չենք կարող սա չարձանագրել։ Ես ուզում եմ ասել, որ ձեր դերակատարումը նաև շատ մեծ է մամուլի և խոսքի ազատության բարձացման գործում, ընդ որում դա դուք արել եք հետևողականորեն և շարունակում եք անել, ինչի համար որպես նախկին լրագրող ես ձեզ ևս շնորհակալ եմ։ Եվ ուզում եմ ասել, որ ձեր գործունեությունը իսկապես այսօր շատ կարևոր է։ Այն իմաստով, որ մենք հիմա գտնվում ենք պատմականորեն շատ բարդ ժամանակահատվածում, և ներքին, և արտաքին մարտահրավերները հիմնականում հենց ուղված են մարդու իրավունքներին։ Ասելիք շատ կա, բայց ես չեմ ուզում շատ այսօր ծանրաբեռնենք, որովհետև ես կարծում եմ, որ այսօր բացի շնորհակալությունից ձեզ որևէ բան չենք կարող ասել։ Եվ նաև շարունակելով իմ գործընկեր Տիկին Գրիգորյանի միտքը, ուզում եմ ասել, որ իսկապես այսօր խորհրդարանում ներկայացված և ընդհանրապես հանրային ակտիվություն ցուցաբերող կանայք թիրախավորվում են ամենաբարձր հրահանգներով։ Տիրախավորվում են ինչպես համացանցում, այնպես էլ համացանցային ֆեյք կայքերի միջոցով, ինչի մասին երեք նաև խոսեց իմ մյուս գործընկեր Տիկին Անի Սամսոնյանը։ Ես կարծում եմ, որ թեպետ մենք որպես պատգամավորներ չունենք մարդու իրավունքների պաշտպանության կարիքը, բայց այնուամենայնիվ գոնե որպես կին ներկայացուցիչներ ես կխնդրեմ դուք առավել ուշադիր լինեք, թե ինչ թիրախների առարկա են դառնում և ինչպես են թիրախավորվում կանայք, որոնք ընդամենը հարցեր են բարձաձայնում, խնդիրներ, որոնք պարունակում են լուրջ, ռիսկեր, անհանգստություններ, մտահոգություններ և փոխարենը ամենաբարձր մակարդակով ստանում են ագրեսիվ վերաբերմունք։ Սա անթույլատրելի է, անթույլատրելի են նաև այն, որ կարող է ընդհանրապես որևէ մեկի մտքով անցնել, կանանց նկատմամբ այդ ագրեսիվ հարցակումներով փորձել լրացնել։ Ախր մենք այդ ամեն ինչը այնքան ենք տեսել, մենք նախկինում այդ պայքարի միջով որ անցել ենք, դուք չեք կարող նույնիսկ պատկերացնել, թե ինչ դժվարությունների միջով մենք հաղթահարել ենք այդ ճանապարհը ու անցել ենք, ու հիմա գալ էստեղ փորձել այդ ճանապարով հասնել որևէ արդյունքի, վստահեցնում եմ ձեզ, չի ստացվելու, ուղղակի չի ստացվելու, և ամոթ է ձեր ժամանակը տրամադրեք թիրախավորելու կանանց։ Չէի ուզենա այսքան ծանրաբեռնվել, բայց այնուամենայնիվ նաև պարոն Թաթուլյան ակնկալում եմ այս մասով ձեր գուցե լավ չհնչի, բայց այնուամենայնիվ կոշտ վերաբերմունքը։ Շնորհակալություն։